Քիչ առաջ իմ գործընկեր Բաբկեն Հարությունյանը ունեցավ ելույթ, ելույթը ավարտեց մի քիչ այն կողմ գնաց, ձերբակալեցին տարան։ Այս, ահա, այս իշխանության, այս դավաճան իշխանության գործելա ոչը։ Խորցում են խոսող, դժգող մարդկանց լրացնել։ Բայց ժամանակն է հասկանալու, որ չի ստացվելու, որովհետև որևէ մեկը դավաճան իշխանությունից երբեք չի վախենում։ Դավաճան իշխանության բանտերից որևէ մեկը չի վախենում։ Տեսնենք, շատ տասնյակ մարդկանց տարան բանտարկեցին, բաց թողեցին, հիմա նորից բանտարկում են, չի ստացվելու։ Ոչինչ դավաճան իշխանությանը չի ստացվելու։ Անդիմադիր գործիչներին մեղադրում են հստակ ճանապարհային քարտեզ ցույց չտալու համար, թե ինչ է լինելու, երբ օրինակ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, հաջորդ բանակցողը ինչ կարող է անել, ինչ կարող է փոխել, եթե ստորագրություն է դրված։ Նախ այդ մասին շատ երկար քաղաքական գործիչները խոսել են։ Շատ պարզ է անելիչ։ Ոչ թե մեղադրում են, այլ Նիկոլ Փաշինյանի խամաճիկները փորձում են հանրության մոտ տպավորություն ստեղծել, թե իբր եթե ինքը գնա կամ այդ հաստատուղթը չլինի, կլինի պատերազմ։ Ոչ, դրա մասին շատ է խոսվել։ Առնվազն դավաճան իշխանությունը չի կարող լինել այլևս բանակցող։ Առնվազն պարտվող իշխանությունը, պարտվող վարչապետը չի կարող նստել բանակցել հաղթողի հետ, որովհետև մենք տեսանք, թե Ալիևը ինչպես էր ծիծաղում իր վրա։ Հստակ է ամեն բան։ Պետք է անմիջապես փոխվի բանակցողը, որպիսի առնվազն այն մարդը, որը պետք է բանակցի, գոնե խելք ունենա, գոնե գրագիտություն ունենա։ Ես վստահեցնում եմ, եթե Նիկոլ Փաշինյանի փոխարեն լիներ ցանկացած այլ մարդ, ապա չէր լինի այս վիճակը։ Հիմա կա հնարավորություն պայմանագրի որոշակի փոփոխությունների շնորհիվ հասնել քիչ թե շատ հայանապաստ քայլերի, հայանապաստ պայմանավորվածությունների։ Նիկոլ Փաշինյանին դա չի հաջողվելու։ Ավելին, դավաճան Նիկոլ Փաշինյանը դեռևս մեղրին տալու համար պիտի պատերազմը, եթե այսինքն այս ճանապարհով շարունակ և նա փորձի մնալ կամ մնա ինչ-որ ժամանակ, հարց է առաջանալու հենց մեղրի հետ կապված նոր պատերազմ։ Եվ ընդհանրապես աշխարհում չկա մի դեպք, երբ պարտված այն դավաճան իշխանությունը, ղեկավարը շարունակի պաշտոնավարել։ Այն նոր կարծեմ Հիտլերից էր օրինակ բերում, Գերմանիայից էր օրինակ բերում, թե պատերազմից հետո Գերմանիան զարգացավ։ Մենք պիտի հիշենք, ինչ արեց Հիտլերը, երբ պարտվեց պատերազմը։ Ինքը ասում էր, որ ապրիլյան պատերազմից հետո փողոց դուրս չեր գալու։ Ապրիլյան պատերազմում Հայաստանի Հանրապետությունը հաղթել է։ Այդ մասին նաև խոսում է հենց իր ստեղծած հանձնաժողովը։ Ապրիլյան պատերազմում 800 հեկտորի, որը հետո պարզվեց հեկտարի, որը հետո պարզվեց 400 հեկտարի, որոշակի կորուստ էր եղել, բայց ապրիլյան պատերազմում իրենք էլ հաստատեցին, որ Հայաստանի Հանրապետությունը հաղթել է։ Մենք այսօր ունենք շուրջ 9000 կիլոմետր քառակուսի տարածք, որը նվիրել ենք թուրքերին, մենք չէ, Նիկոլ Փաշինյան, բոլորիս թիկունքում, գաղտնի, ստորագրեց փաստաթուղթ, դրանով հերիք 9000 քառակուսի կիլոմետրը նվիրեց, մի բան էլ Հայաստանի Հանրապետության տարածքով ճանապարհ տվեց թուրքին։ Սրանք համեմատելի չեն, սրանք ընդհանրապես իրար հետ ոչ մի առնչություն չունեն։ Կրկնում եմ, պարտվեց, թասիպ պիտի ունենա, ինքնասիրություն պիտի ունենա ու հեռանա։ Այլ ճանապարհ չկա։ Հեռանալու համար անդրադուրս են նաև քաղաքական գործընթացները, այսինքն նաև խորհրդարանական լծակները պիտի գործի դրվեն։ Մենք տեսնում ենք, որ խորհրդարանական մեծամասնությունը ոչ մի կերպ ընդառաջ չի գնում, Իմքայլը խմբակցությունը նույնիսկ այսպես արտահերտ նիստ անցկացնելու ստորագրահավաքին չմիացավ։ Ինչպես է պատկերացնում, ինչպես են գեներացվելու պրոցեսները, եթե քաղաքական հարթակը, համար առաջին հարթակը մերժում է այս պայն այդ օրակարգը։ Տեսեք, Իմքայլը խմբակցության պատգամավորները գոնե այս պայն ցույց են տալիս, որ նրանք ևս մասնակից են դավաճանական քաղաքականությանը։ Կարծում եմ, ինչ-որ ժամանակ հետո կգտնվեն նրանց մեջ մարդիկ, որոնք զերծ կմնան դավաճան իշխանության, իրենց դավաճան գործունեությունը շարունակելուց։ Բայց այնուամենայնիվ, մենք մշտապես պետք է հիշենք, որ իշխանությունը պատկանում է իսկապես ժողովրդին, և այս ժողովուրդը, և մեր ժողովուրդը պարզապես կստիպի Նիկոլ Փաշինյանին տալ հրաժարական։ Իշխանությունը պարզապես կստիպի ազգային ժողովին, որպեսզի հետ կանչվի վարչապետը, հեռացվի վարչապետը, և դրա փորձը մենք ունեցել ենք։ Այնպես որ կա տարբերակներ, և հենց դրա համար է, որ վաղը ժամը 5-ին ազատության հրապարակում տեղի է ունենալու հանրահավաք։ Ժողովուրդը ինքը կորոշի և ինքը իր որոշումը կկատարի։ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա ցանկացած եղանակով։ Այսինքն քաղաքական պրոցեսների միջոցով ըստեղության։ Քաղաքական ժողովրդի գործողությունների, հանրության պահանջով, ի վերջո դրանք բոլորը քաղաքական պրոցեսներ են։ Նկատում եք խաղաղ անհնազանդության նաև։ Ես նկատի ունեմ, ինչը և բազմիցս արդեն կոչ ենք անում։ Այո, առանց ցնցումների Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։
Այս պահին այս պահանջը դրված է իր առջև, դեռևս մի քանի օր առաջանից։ Պետք է երևի թե ակնկալել, որ Նիկոլ Փաշինյանը դեռևս իր մեջ կգտնի քիչ թե շատ հասիպ, ինքնասիրություն, արժանապատվություն եւ այդ քայլին կդիմի։ Եթե չդիմի, արդեն ժողովրդը ինքը կընդունի իր որոշումը։ Մենք տեսնում ենք գլխավոր շտաբի եւ պաշտպանության նախարարության աջակցությունը Փաշինյանին, սա ինչով է պայմանավորվում։ Շատ բարձ, զինվորական կառույցները քաղաքականության մեջ չկան։ Զինվորական կառույցները չեն զբաղվում քաղաքականությամբ։ Եվ բնականաբար զինվորական ծառայությունը պետք է իր հաստացի գերագույն հրամանատար կոչվածին, հաստացի վարչապետին, այո, պետք է ենթարկի, որտեղ իրենք զինվորական ծառայողներ են։